Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն քաղաքապետ, 28 փողոցների լուսավորության արդիականացման ծրագրի շրջանակներում աշխատանքներ են կատարվում Հանրապետություն և Թումանյան փողոցներում։ Հանրապետություն փողոցում կատարվում են հենասյուների տեղադրման, իսկ Թումանյան փողոցում խրամուղիների կառուցման աշխատանքներ։ Եվ նախորդ շաբաթ արտաքին լուսավորության ցանցի վտարների վերաբերյալ ստացվել է 182 ազանգ, վերականգնվել է 164 վտար։ Չվերականգնված վտարների թիվը 18-ն է, որը կազմում է 9%։ Ավտովթարի հետևանքով տեղի ունեցել 1 թեփ, վնասվել 1 հինասյուն։ Եվ նաև տեղեկացնեմ, որ լեդավորման աշխատանքները շարունակվում են Բաղրամյան պողոտայում։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալ եմ, 28 փողոցների ծրագիրը բավականին արդեն լավ թափով է ընթանում։ Նախորդ շաբաթ մենք այցելեցինք Թումանյան փողոց, որտեղ իրականացվում էր աշխատանքները, և կարող եք խնդրեմ մինչև տարվա վերջ նախատեսվող փողոցների ցանկը բարձրաձայնել, որոնք որ պետք է փորձենք հասցնել։ Պարոն քաղաքապետ, այս պահին Հանրապետության փողոց, Թումանյան փողոց, Թումանյան փողոցում խրամուղիները մեծ մասը կառուցված են, մնում է Հատումները, Ալավերդյան, Աբովյան, Մաշտոցի փողոտա, Նալբանդյան փողոցում են պլանավորում աշխատանքներ կատարել, ընդեղ մի մասը կատարված է լեդավորումը տեղի ունեցել, Խորենացի փողոցում կատարվել են հենասյուների տեղադրում, լեդերի տեղադրում, այդտեղ են պլանավորում աշխատանքներ կատարել, և տեսնենք այդքանը աշխատանքներ։ Մեկ էլ Աճարյան փողոցում բավականին տևական ժամանակ է ինչ քանդված մնացել է, պատճառը որն է։ Խրամուղիներում տեղի ունեցել վթար, քանդել են, որպեսզի օպտիկամարլաթելային մալուխները նորից անցկացնեն, հետո փակենք մենք։ Բայց մի ամսից ավել է դա արդեն։ Խնդրում եմ հնարավորինս ավելի ուշադրություն դարձնենք, այսինքն երկար չենք կարող թողել այդպես, էլի քանդված շատ կահավորված է, լավ է, բան, բայց ամեն դեպքում չպետք է այդքան երկար մնա։ Շնորհակալ եմ, տեղեկացնեմ, պարոն քաղաքապետ։